օրի, երբ ձգձգվում է այսպես իշխանապողությունը կամ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, մենք շարունակում ենք Սյունիքում կորցնել հողեր։ Արդյոք ուշացած չէ այս հանրահավաքները այս երկարատև դադարից հետո։ Ուշացած չէ միանշանակ, բոլոր գործողությունները տեղին են, այլ հարց է, որ կարող է մարդկանց մի մասը մտածել, կարելի էր ավելի ուրիշ կերպ անել, ավելի ուրիշ ժամկետում անել, բայց ուշացած չի կարող լինել, որովհետև Նիկոլ Փաշինյանը դեռևս իշխանության է։ Դեռևս իշխանության օրոք շարունակվում է դեռևս այդ հողերի։ Դրա համար ենք ասում, ամեն ռոպեն վտանգավոր է եւ պետք է ռոպե առաջ իրենից ազատվել եւ այդ նպատակին հասնելու համար իրականացում են գործողություններ։ Ոնց մեկն է սա։ Բաբայան, ես կուզեի հարցի իրավական կողմին անդրադառնալ։ Սյունիքում մեզ հայտարարեցին, որ մի քանի տասնյակ բնակավայրեր պետք է անցնեն Ադրբեջանին, այնինչ կան, հա, քարտեզներ կան, սովետական միությունից մնացած։ Հիմա մենք ինչ ճանապարներով կարող ենք շրջանցելով մեր այս իշխանությունը ապուրինի ճանապարով փոխել սահմանադրությունը, այս իշխանությունով իրավական որևէ ընդհանրակարգի մասին խոսելը անշնորհակալ գործ է։ Հնարավոր չէ որևէ իրավական ճանապարհ անխորոշել, հնարավոր չէ հասկանալ իրավաբանորեն։ Բոլոր գործողությունների մեջ կան խնդիրներ, իրավական։ Քարտեզներ, չէ՞, արդյոք դա մեր խաղաթուղթը։ Բայց ով պիտի այդ խաղաթուղթը օգտագործի։ Այն իշխանությունը, որը որ դավաճանական գործողություններ իրականացրեց։ Այս իշխանությունը իրականացնում է այնպիսի գործողություններ, որոնք օգուտ են Ադրբեջանին եւ ադրբեջանա-թուրքական իշխանությանը։ Հետևաբար նրանց հեռանալը ինչպես է պատկերացնում։ Իրենք շարունակում են իրենց լիազորություններն իրականացնել եւ երբ մենք խոսում ենք իսկապես իրավական պրոցեսներից, արդյոք իրավաչափ է կամ իրավական սահմաններում է գտնվում, որ Հայաստանի տարածքներն են այլևս անցնում ճշնամու, շատերը ընդունում են, որ իշխանությունը այլևս սահմանադրությունը բնահարելով է Հայաստանի տարածքային ամբողջականությունը վտանգում։ Հետևաբար ինչու եք այս իշխանության հետ խոսում սահմանադրության լեզվով։ Այն նկատի ունեք գործողությունները, հավաքները։ Մենք իշխանության հետ խոսելուց զատ պետք է նկատի ունենանք, որ գործ ունենք Հայաստանի Հանրապետություն պետության հետ, եւ մեր բոլոր գործողությունները պետք է այնքան հաշվարկված լինեն, որ վատ հետևանքներ չթողնեն Հայաստանի Հանրապետության պետության վրա։ Բայց ասեմ, որ մյուս տարբերակը, որը որ պարբերաբար շրջանառվում է, ի վերջո դա էլ հայրենիքի փրկության մի ձև է, եւ թեև առաջին հայացքից կարող է տպավորություն լինել, որ օրենքի խախտում կա, բայց դրան նպատակի առումով, եթե մենք խորը ուսումնասիրենք, կտեսնենք, որ բոլորովին էլ օրենքի խախտում չկա։ Նկատի ունեմ բռնի գործողություններ, շենքերի զավթում եւ այլն, որի մասին պարբերաբար հանրությունը պահանջ է ներկայացնում մեզ։ Ձեր դիտակում որքան է շարունակելու դիմադրել իշխանությունը։ Այնքան, ինչքան ժողովուրդը վերջնական որոշում կընդունի։ Ինչու է հապաղում ժողովուրդը պատերազմի չարաբաստի կապիտուլացիայի հայտարարության ստորագրումից ամիսներ են այլևս անցել։ Ինչու չկա այդ հայրենիքի, գործված հայրենիքի ցավը հասարակության մոտ։ Դրա համար բազմաթիվ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ։ Նու բոլորը շատ լավ գիտենք, թե կորոնավիրուսի պայմանները, եւ մի շատ կարեւոր հանգամանք կա։ Ի վերջո նոր է ավարտվել այս պատերազմը, ժողովրդի մոտ հոգեբանորեն խնդիրներ կան, թեև արդեն կամաց-կամաց դրանք հաղթահարվում են, բայց մենք շատ անհետ կորածներ կան, մարդկանց մոտ տարբեր մտածողություններ կան, մարդը կարող է մտածի, որ այ հիմա դրա ժամանակը չի, այ դա կարելի անել հետո, մեկ այլ մարդ մտածում է ինչպես նաև ես, որ չէ, ոպե առաջ պետք է այդ հարցը լուծեն։ Կա այս խնդիրը, բայց այս խնդիրները ի վերջո կամաց կամաց տեսեք, օրինակ 3 Վազգեն Մանուկյանի կողմից հրավիրված հանրահավաքը, տեսնում ինչքան մարդ կա ընդամենը մեկ օրվա հայտարարությունից հետո։ Սա արդեն ցույց է տալիս, որ նախորդ մեր հանրահավաքների տարբերությունը, այս աճը ակնհայտ է։ Շնորհակալ եմ։ Մի հարց էլ, նաև Հայաստանի Հանրապետության սահմանների երաշխավորը նաև Հանրապետության նախագահն է։ Այս պարագայում եւ նախագահը եւ վարչապետը չեն զբաղվում Հայաստանի Հանրապետության սահմաններով։ Չկա որևէ կառույց, անգամ չեն կարող դիմել ՀԱՊԿ-ին, քանի որ ՀԱՊԿ-ը միջնորդի երբ Հայաստանի Հանրապետության սահմաններին են արդեն դիպչում։ Այս դեպքում Հայաստանի Հանրապետության սահմանները զիջվում են։ ՀԱՊԿ-ը կամ այլ կառույցներ չեն կարող միջամտել, որ կառույցը կարող է միջամտել այս հարցին։ Գործողությունների բազմաթիվ ձևեր կան, շատ ճանապարներ կան, այս իշխանությունը չի ցանկանում դա անել։ Դա կարող է արվել, դա կարող է արվել, եթե դու ունենաս դրա հնարավորությունը, լծակը, իշխանական լծակը։ Հիմա տեսեք, ասում են, թե փոխանակ գնա գերիներին վերադարձնելով զբաղվեք, եկել եք հանրահավաքեք, այս իշխանության կողմից հա տարածվող թեզ է։ Մենք չենք կարող գերիների վերադարձնել, ինչպես նաև ձեր նշած քննդրի լուծումը չենք կարող զբաղվել, որովհետև չունենք այդ լիազորությունը, որովհետև իշխանությունը մենք չենք։ Կլինենք մենք իշխանություն, կլուծենք այդ բոլոր հարցերը։ Շնորհակալ եմ։